Եվ այսպես ուշադրություն հրատապտերեկատվությունը կենցի մանրկայացնում ձեր ուշադրությանը շատ կարևոր Թուրքիայում հաջորդ աղետն է տեղի ունեցել այս անգամ էլ քրդերի ուղիղ ձեռքի գործն է։ Հայկական Կարս շրջանում քրդերի ձեռքով պայթեցվել է Ադրբեջանից Վրաստան, այնուհետև Թուրքիա, Թուրքիայից էլ Եվրոպա տեղափոխվող նավթամուղը, որ անցնում էր Կարսի շրջանով, քրդերը ռումբ են տեղադրել և պայթեցրել, ամբողջ նավթամուղի գործունեությունը խաթարվել է։ Իրականում վերջին շրջանում այնքան աղետներ է տեղի ունեցել Թուրքիայում և աղետների մեջ մտել են նաև ջրհեղեղներ, հրդեհներ, տարատեսակ այլ աղետներ։ Այս ամեն ինչ ինչ արվում է ընդեմ Թուրքիայի, դա ոչինչ է այն կատարվածի դիմաց, որը եղավ վերջին մեկ ամսվա ընթացքում։ Ինչ վերաբերվում է հայկական շրջաններին, Կարս, Վան, այս շրջաններում թուրքերը այլևս բնակություն չեն հաստատել, բնակվածներն էլ փախել են, քանի որ այդ շրջաններում եղել են մեծ ջրհեղեղներ, որի հետևանքով կործանվել են գյուղեր, քաղաքներ, բնակավայրեր։ Այդ շրջաններում հիմնական բնակված թուրքերը փախել են դեպի Անկարա, շատերն էլ հնարավորության դեպքում փորձել են փախչել Թուրքիայից արտագաղթելով։ Ամբողջ իրավիճակը այսպիսին է, Թուրքիան գտնվում է հարձակումների մեջ։ Մեկ պատերազմ և Թուրքիան կարող է ոչնչանալ, իսկ այս ֆոնին Թուրքիան շատ վտանգավոր խաղ է սկսել խաղալ Ռուսաստանի Դաշնության հետ, Ուկրաինայում Թուրքիայի արտգործ նախարարի կողմից արված հայտարարությունը ռումբ էր ուղված ընդեմ Թուրքիայի։ Ինչ է նշանակում, Ուկրաինայում քո գործընկեր Ռուսաստանի, իհարկե չակերտների մեջ գործընկերը, Ռուսաստանի դեմ ասում եք, որ ռուսները ղրիմը պահում են իրենց մոտ ապօրինաբար և պետք է վերադարձնել Ուկրաինային, Թուրքիան երբեք չի կարող հանդուրժել այդ անօրինականությունը։ Սա ընդեմ Ռուսաստանի արված խոսք է և սա մեկնարկ է նոր արյունալի խաղի այս վտանգավոր իրավիճակում։ Եթե մեկ ռումբ Ռուսաստանի Դաշնությունը գցի Թուրքիայի ուղությամբ, Թուրքիան կոչնչացվի հավիտենական։ Այսքան աղետների մեջ մեկ հարձակում և վերջ ամեն ինչ վերջացած է, քրդերն էլ կարող են այլևս ջանքեր չգործադրել։ Մեկ ուժ միանա քրդերի նախաձեռնության ընդեմ թուրքերի, Թուրքիան գոյություն չունենա շատ կարճ ժամանակում կվերանա աշխարհի երեսից։ Ափսոս, Հայաստանը գնում է դեպի քաղաքակրթություն և հեռու է կիլոմետրերով ահաբեկչությունից, թուրքերին ու ադրբեջանցներին նման չի։ Եթե Հայաստանը բնակեցված լիներ հայերով, որոնք բնավորությամբ կլինեին նման թուրքերին, այսօր Թուրքիան կջնջվեր ահաբեկչության հետևանքով։ Բայց հայերը անգամ խղճում են թուրքերի վիրավոր զինվորներին, խղճում են թուրք կանանց և երեխաներին։ Սա բնական երևույթ է, իսկ թուրքերը նման խիղճ չունեն, թուրքերի մոտ սպանվում է այդ խիղճը, նրանք մտածում են միայն սպանելու մասին, նրանք մտածում են միայն հաղթելու մասին, ամեն գնով են դա անում, անգամ եթե ստիպված են լինում սպանել խաղաղ բնակիչներին, իրենք դա անում են անպայմանորեն։ Իրենց համար խաղաղ բնակիչը ապագա զինվոր է։ Այս մտածելակերպով է շարժվում թուրքական բանակը և հենց դա է դառնում պատճառ, որ նրանք կարողանում են իրենց խիղճը թաղել ու անցնել ահաբեկչության։ Հիմա կստանան իրենց պատասխանը իրենցից ավելի վատ ահաբեկիչներից։ Եվ այսպես ուշադրություն, հենց հիմա հրատապտեղեկատվություն ենք ներկայացնում ձեր ուշադրությանը Ադրբեջանից։ Ադրբեջանում ամենամեծ ջրամբարը, որը Մինգեչաուրի ջրամբարն է, վերջին մի քանի օրերի ընթացքում վտանգավոր է դարձել ադրբեջանցների համար, և շրջակա քաղաքները և գյուղերը գտնվում են գրեթե աղետի մեջ։ Ջրամբարի ջրի մակարդակը բարձրացել է անձրևների պատճառով, և խոսք է գնում այն մասին, որ կարող է ջրամբարը չդիմանալ ահռելի ջրի քանակությանը և ճեղքեր ունենա, և այնուհետև ամբողջովին ջրամբարը փլուզվի քաղաքներ ու գյուղեր ոչնչացնելով և գցելով ջրերի տակ։ Նույն իրավիճակը տեղի է ունեցել Թուրքիայում, վերջին շաբաթների ընթացքում ջրհեղեղների հետևանքով հարյուրավոր մարդիկ են մահացել
հարյուրավորները կորել ու վիրավորվել, թուրք-ադրբեջանական պատիժ է սա, երկու պետություններով են կրում պատասխանատվությունը և երկուսն էլ պատաշվում են թե կրակով, թե ջրով, փոթորիկներով, և իրավիճակը Բաքվից մեկնաբանում են հետևյալ կերպ, որ իրենք վերահսկում են ամեն ինչ և վտանգավոր ոչինչ չկա։ Վտանգը կա նրանով, որ այդտեղի շրջանի բնակիչներին վերջին օրերի ընթացքում տարհանում են, ինչը նշանակում է, որ կա մտավախություն, որ ջուրը կարող է լցվել բնակավայրեր և ոչնչացնել ամեն ինչ, այդ դեպքում մի ամբողջ բնակելի շրջան ոչնչացվելու է, ինչը Ադրբեջանի համար սարսափելի աղետ կարող է դառնալ և լինեն հազարավոր զոհեր և մի ամբողջ շրջան դառնա աղետի գոտի, որի վերականգնման համար հարյուրավոր տարիներ կպահանջվեն Ադրբեջանից և միլիարդավոր դոլարների ներդրումներ։ Ինչ այս շրջանում Ադրբեջանի համար շատ սարսափելի միտք է։ Ադրբեջանը այս շրջանում, քանի որ զրկվել է Թուրքիայից, փորձում է մինչև վերջին կոպեկը ծախսել զինվելու և բանակը վերականգնելու համար, պատերազմի ժամանակ կորցրեց բանակի սպառազինության 80-ից 90%-ը, և հիմա այդ կորցրածը պետք է վերականգնեն, որպեսզի վստահաբար փորձեն խոսել Հայաստանի հետ ուժի լեզվով, բայց չեն մտածում հակառակը, որ նույն թափով կամ ավելի արագ Հայաստանն է փորձում զարգացնել իր բանակը, և Հայաստանը ձեռք է բերում նոր տեսակի ենքեր, նոր տեսակի անոթաչու թռչող սարքեր, ինչը որ Ադրբեջանի համար վերջին շրջանում նորություն է, Հայաստանին Ադրբեջանը պատկերացնում է որպես չզինվող պետություն, որին կարելի է հաղթել ցանկացած ժամանակ պատերազմ սկսելով, հիմա այդ կարծիքը կոտրված է Ադրբեջանի մոտ, ադրբեջանցները մտածում են իրենց բանակը շատ արագ վերականգնելու մասին, ինչը այդքան էլ հնարավոր չէ, եթե Ադրբեջանի կողքին չկա Թուրքիա, ուրեմն Ադրբեջանը որևէտեղ որևէ հնարավորություն չի կարող ունենալ։ Ադրբեջանը ոչինչ չէ առանց Թուրքիա, ուղղակի կա Ադրբեջան ու կա նավթ, իսկ եթե չլինի նավթը, Ադրբեջանը ուղղակի կկործանվի։ Նավթը Ադրբեջանի տնտեսության 90%-ն է կազմում, և առանց նավթ Ադրբեջանը ոչինչ չի ունենա, չի կարող բանակ պահել, չի կարող պետություն պահել և կկործանվի։ Չնայած նրան, որ նավթի շուկան միայն Ադրբեջանին է չէ, մի շարք երկրներ, այդ թվում նաև Անգլիան, մեծ բաժնեմասեր ունեն նավթի շուկայում և վերահսկում են ամեն ինչ Ադրբեջանում, այնպես որ նավթն էլ Ադրբեջանին է չէ։ Ադրբեջանը պետք է մտածի իր ներքին խնդիրները լուծելու համար, եթե այսպես շարունակի Ալիևը, ապա շուտով նրա դեմ են դուրս գալու այն մարդիկ, որոնց տղաները զոհվել են պատերազմի ժամանակ։